ինչպես վկայել կամ ինչ մոտեցում ունենալ Եհովայի վկա հարազատի հանդեպ, որ ինչքան մոտենում եմ Աստծուն, ավելի ցավ եմ ապրում այդ կորուսյալ զավակների համար։ Շատ շնորհակալ ենք հարցի համար եւ կարծում եմ շատ շատերին կհետաքրքրի աստվածաշնչյան մոտեցումը եւ ինչպես կարող ենք օգնել աղանդների մեջ հայտնված մեր հարազատներին, ինչպես կարող ենք օգնել ճշմարտությունից շեղված մեր բարեկամներին։ Եվ ասեմ, որ սա շատ դժվար է, մանավանդ Եհովայի վկաների պարագայում, որովհետև իրենք հատուկ ուսուցումներ են անցնում եւ այդ ուսուցումների մեջ այսպիսի հատված կա, որ եթե անգամ քո հոգևոր գիտելիքը չի բավականացնում Աստվածաշնչով հիմնավորելու մեր տեսակետը, իրենց տեսակետը, ապա դու միևնույնն է հիշիր, որ սատանան ուզում է քեզ հեռացնել ճշմարիտ հավատքից, այսպիսի ուսուցում են տալիս, այսպիսի նախապես պատրաստում են իրենց եւ տեղերն էլ գիտեն, թե մենք որ տեղերն ենք ցույց տալու իրենց, Աստվածաշնչով ինչպես ենք փորձելու համոզել, ապացուցել, որ Եհովայի վկաների ուղղությունը շեղվել է ճշմարտությունից եւ մարդկանց փորձելու ենք հետ բերել եւ իրենք նախապես պատրաստված են սրան։ Եվ երբ որ մենք վերցնում ենք Աստվածաշունչը, ասում ենք դե արի կարդա, փորձում ենք ապացուցել, վիճաբանել, անգամ եթե մենք ճիշտ ենք անում այս ամենը, իրենց մոտ արթնանում է իրենց ուսուցումների հիշողությունը, որ եթե անգամ քո հոգևոր գիտելիքը չի բավականացնում համարժեք պատասխան տալու, միևնույնն է դու պիտի հավատարիմ մնաս Եհովայի վկաների ուսմունքին եւ թույլ չտաս, որ սատանան քեզ հեռացնի։ Եվ իրենք, քանի որ մնացած եկեղեցիներին ներկայացնում են որպես սատանայից շեղված, այսինքն մեզ ներկայացնում են որպես սատանայից շեղված ու մոլորված, ամենահասարակ շարքային Եհովայի վկան, երբ որ չի կարողանում պատասխանել, իր մտքի մեջ մտածում է. ես անգամ եթե չկարողանամ պատասխանել կամ լուծում գտնել քո առաջարկած այս հատվածներին, որոնք հակասում են Եհովայի վկաների ուսմունքին, միևնույնն է դուք չեք կարողանալու ինձ շեղել ճշմարիտ հավատքից։ Եվ այս ուսուցումը մարդկանց գցում է թակարդի մեջ։ Իրենք չեն մտածում, որ հասկանան խոսքը, իրենք մտածում են միայն պաշտպանվեն եւ հակառակվեն եւ հավատարիմ մնան իրենց ուսմունքին։ Սա է իրենց միտքը։ Անձամբ ես ունեցել եմ փորձառություն, երբ որ ցույց տվեցի հենց իրենց Աստվածաշնչով, ցույց տվեցի, որ մարդը ունի հոգի, գրված էր առաջին Թեսաղոնիկեցիս 5:23-ում, իրենց Աստվածաշնչով էր գրված, որ հոգի ունի, իրենք էլ չեն հավատում, որ հոգի ունի։ Գիտեք, երկուսով են լինում, ավելի երիտասարդ ասես, բայց ճիշտ ասում ես մարդը, իսկ ավելի փորձառուն ասեց, մենք իրավունք չունենք մեկնելու, միայն դիտարանի ընկերությունը իրավունք ունի մեկնելու, մենք ով ենք, որ Աստվածաշունչը մեկնենք, եւ անմիջապես փակեց խոսակցությունը ու հեռացան։ Ուզում եմ ասել, որ վիճաբանությունը ինչ որ բան ապացուցելը իրենց չի օգնում, վիճաբանություններով իրենց հետ ոչ մի արդյունքի չեք կարող հասնել։ Անկամ եղել է, որ իրենց երեցների հետ ունեցել ենք զրույցներ, հանդիպումներ եւ իրենց հիմնադիր Չարլզ Ռասելի սուտ մարգարեությունները ապացուցել եմ, որ մի քանի անգամ աշխարհի վերջը սուտ մարգարեացել է եւ դուք հետևորդ եք մի մարդու հիմնադրած ուսմունքի, ով 3 անգամ սուտ մարգարեացել է Քրիստոսի վերադարձը։ Եվ իրենք գիտեն դա, որովհետև իրենց ամսագրերում գրված է սրա մասին։ Բայց սա էլ չի խանգարում, որպեսզի իրենք ասեն, ինքը ասում է, դե բոլորն էլ սխալվում են, ինքն էլ սխալվեց։ Ոչ մի կերպ տրամաբանորեն դուք չեք կարող բանավեճը հաղթելով իրենց հետ բերել։ Բա ինչ անենք։ Եկեք Աստվածաշնչին նայենք եւ տեսնենք Աստվածաշունչը ինչ խորհուրդ է տալիս։
Եթե ձեր ձեռքի տակ ունեք Աստվածաշունչ, եկեք միասին բացենք Տիտոս 3-րդ գլուխը եւ 10-11 հատվածների խորհուրդը ընդունենք այսօր։ Հերձվածող մարդուց, երբ որ առաջին եւ երկրորդ անգամ խրատել ես, ետ կաց, գիտենալով, որ այնպիսին ծռված է եւ մեղք է գործում ինքն իր անձը դատապարտելով։ Ահա խորհուրդ ոչ միայն Եհովայի վկաների հետ զրույցների համար, այլ ընդհանրապես ցանկացած շեղված ուսմունքի, լինի դա քրիստոնեական շեղված, պսևդոքրիստոնեական շեղված ուսմունք, որ քրիստոնեության հիմքի վրա են, ինչպես Եհովայի վկաները, մորմոնները, կեղծ շնորհքի վարդապետության հետևորդները եւ այլն։ Առաջին, երկրորդ անգամ, այսինքն 1-2 հնարավորություն ունես, սիրով ցույց ես տալիս, ասում ես, ախար սխալ ճանապարհով եք գնում, կարդա Աստվածաշունչը, ես չեմ ուզում քեզ ինչ-որ բան ապացուցել, այնքան պարզ է գրած, որ ու կարաս իրան հատվածները ցույց տաս, ասես սրանք կարդա եւ դու ինքդ աղոթք արա, որովհետեւ այս մարդկանցից շատերը անկեղծորեն հավատում են Աստծուն։ Մենք սիրով պիտի ոչ թե բանավեճը հաղթելու արդյունքում, այլ սիրով կարեկցանքով ցույց տանք, որ դուք կործանման ճանապարհի վրա եք։ Առաջին եւ երկրորդ անգամ զգուշացնելուց հետո պիտի հետ քաշվենք, որովհետեւ անverջ վիճաբանությունները միայն հարաբերություն են փչացնելու։ Եթե հարազատը դա ինքը արդեն խուսափելու է քեզ հետ շփվելուց, եւ սա պատնեշ է սարքելու քո եւ իր միջև։ Կարևորը հարաբերությունն է։ Մարդիկ կան հաճույք են ստանում վիճաբանություններից, կարծես հանուն Աստծո հիմա մտնում ենք պատերազմի մեջ։ Մի արեք դա, լսեք Աստվածաշնչի խորհուրդը։ 1-2 անգամ զգուշացրեցիք, փակեք թեման։ Ինքը կասի դու էլ չես ուզում իմ հետ վիճաբանես, ուրեմն դու պարտվեցիր, ասա ինչպես կուզես մտածի, ես հետևում եմ Աստվածաշնչի խորհրդին, իմ նպատակը քեզ հաղթելը չի, իմ նպատակը քեզ ճշմարտությունը ցույց տալն է։ Եթե առաջին անգամ ցույց տվեցի, չընդունեցիր, երկրորդ անգամ ցույց տվեցի, չընդունեցիր, ես ըստ Աստվածաշնչի այլևս չեմ ուզում քո հետ վիճաբանել։ Իսկ եթե դա ընտանիքի անդամն է, հարազատը կամ հարևանը, ում ամեն օր տեսնում ես կամ առնչվում ես կամ երբեմն պիտի հանդիպես, քո աշխատակիցն է կամ ինչ որ մեկը, ում հետ անընդհատ շփում պետք է ունենաս։ Մենք պիտի իմաստություն խնդրենք Սուրբ Հոգուց։ Մենք պիտի սերմեր ցանենք, ոչ թե բանավեճեր հաղթենք, այլ սերմեր ցանենք։ Դա կարող է լինել անձնական վկայությունը, դա կարող է լինել քո փոխված կյանքը, քո փոխված բնավորությունը եւ ժամանակ առ ժամանակ Աստծո գործը քո կյանքում նաև պիտի վկայես, ինչպիսի փոփոխություններ են լինում քո կյանքում, ինչպիսի ուրախություն, խաղաղություն, արդարություն, որտեղ Սուրբ Հոգով սա Աստծո արքայությունն է քո ներսում, դու պիտի վկայես սա եւ երբ որ մարդը տեսնում է, որ քո կյանքում Աստված գործում է, դու խաղաղ ես, դու ազատվում ես քեզ պաշարող մեղքից, դու կարողանում ես հաղթել, դու փոթորիկների մեջ խաղաղ ես, որովհետև Տերը քեզ հետ է եւ քո կյանքի վկայությունները իմաստությամբ փոխանցում ես այս մարդկանց մոտ, որովհետև իրենց սովորեցնում են, որ մենք չարից ենք։ Այս մարդկանց մոտ կասկած է գալու եւ ճշմարիտ կասկած այն սովորացրածի հանդեպ, որ իրենց ներշնչում են իրենց կազմակերպություններում, եկեղեցի էլ չեմ ուզում ասել, որովհետև դրանք եկեղեցիներ չեն։ Իրենց ներշնչում են, որ մենք չարից ենք, որ այստեղ ոչ մի լավ բան չկա, որ սատանան մեզ օգտագործում է իրենց ճշմարիտ հավատքից եղելու համար։ Հետո տեսնում են, որ իրենց կյանքում Սուրբ Հոգու ներկայությունը չկա եւ չի կարող լինել։ Իսկ քո կյանքում կա Սուրբ Հոգու ներկայությունը։ Քո կյանքում կա Աստվածաշնչյան հավատացյալի ընթացքը, ինչպես Աստվածաշունչն է նկարագրում։ Եվ աղոթքով
Սուրբ Հոգու առաջնորդությամբ գուցե տարիների ընթացքում հավատում եմ, որ այն ցանած սերմերը, որոնք մենք աղոթքով եւ բարի վկայություններով կցանենք, իրենց կյանքում կծլեն ու իրենց պտուղները կտան։ Սա միակ ուղին է։ Պահենք մեր սիրո հարաբերությունը այդ մարդկանց հետ, հեռու մնանք վիճաբանություններից եւ մեր վկայություններով եւ Աստծո խոսքի կիրառությունով, մեր կենթանի հավատքի, գործերի եւ փոխված կյանքի ապացույցներով իրենց մոտ հավատք առաջացնենք։ Եվ մարդիկ իրենք կսկսեն փնտրել, երբ որ կսկսեն փնտրել ճշմարտությունը, Աստվածաշունչը ասում է, ով փնտրում է, նա գտնում է։ Մենք պիտի այնպես անենք, որ մեր շեղված հարազատները սկսեն փնտրել ճշմարտությունը։ Եվ անպայման չմոռանանք աղոթքի մասին, որովհետև ամեն շեղված վարդապետություն դիվային կապանք ունի իր մեջ եւ մարդկանց միտքը մթագնած է եւ մենք աղոթքի կարիք ունենք, որպեսզի այս մարդկանց միտքը լուսավորվի։ Հենց միտքը բացվեց, իրենք տեսնելու են ճշմարտությունը։ Աղոթք, փոխված կյանք եւ Աստծո խոսքի ցանված սերմեր։ Ահա թե ինչպիսի մոտեցում մենք պիտի ունենանք եւ համբերություն, որովհետեւ սա կարող է բավականին երկար ժամանակ պահանջել։